Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մեր այսօրվա քննարկման թեման աշխարհիկ եւ հոգեվոր կյանքի եւ հակասությունների եւ համադրությունների մասին կլինի, որովհետեւ այս ընթացքում նաեւ շատ մարդիկ հարցեր են ուղղում այն շեշտադրությամբ, թե որքանով հնարավոր է այսօր աշխարհիկ կյանքում հավատացյալ մարդը, քրիստոնյա մարդը անխափան եւ անսայթակ կերպով կարողանա ապրի քրիստոնեական ճշմարտություններով, արդյոք դա հնարավոր է կամ ոչ, կամ որն է այն ճանապարհը, որովհետեւ շատ հաճախ մարդիկ հակասություն են տեսնում հոգեվոր եւ աշխարհիկ կյանքի մեջ եւ փորձում են երբեմն նաեւ աշխարհիկ կյանքի գայթակղությունները մեջտեղ բերելով արդարացնել հոգեվոր կյանքի մեջ թերացումները, ցախողումներն ու սայթակումները։ Ընդհանրապես պետք է հստակորեն ընդգծել, որ հոգեվոր կյանքի սայթակումները որպես այդպիսին կարելի է եւ պետք է նկատել եւ կարեւոր է դրանց անդրադառնալ, ասել, որ մարդը իր ամբողջ կյանքը կարող է ապրել առանց սայթակումների, առանց փորձությունների, առանց մեղքերի, գործնականում դա հնարավոր չէ, բոլորս գիտենք, բայց շատ տարածված ձևակերպումն էլ ինձ համար անընդունելի է, դե երբ որ ասում են դե մարդ ենք, ամեն ինչ հնարավոր է, կարելի է սխալներ գործել, այսինքն կարելի է անդրադառնալ սխալներին, բայց չի կարելի երբևէ սխալները արդարացնել եւ ցավոք սրտի շատ հաճախ մենք մեր գործած սխալները արդարացնում ենք ասելով, որ աշխարհիկ կյանքում ենք ապրում, ամեն ինչ այդպես միանշանակ չէ, մենք չենք կարող հետևել բոլոր ավետարանական պատգամներին եւ այլն եւ այլն։ Մենք երբ որ տարանջատում ենք աշխարհիկ հոգեվոր կյանքը, բնականաբար առաջանում է կոնֆլիկտ եւ բնականաբար մեզ ուրիշ ոչինչ չի մնում, քան պարզապես արդարացնել մեր գործած սխալները, բայց պետք է շատ հստակորեն մենք գիտակցենք, որ սեփական սխալները արդարացնելը ճանապարհ չի այդ սխալները սրբագրելու կամ այդ սխալները մեր կյանքից վերացնելու։ Սեփական սխալները շտկելու միակ ճանապարհը ոչ թե արդարացնելն է, այլ գիտակցելն է եւ հասկանալ մի բարձ ճշմարտություն, որ այսօրվա մեր աշխարհիկ կյանքի եւ հոգեվոր կյանքի միջեւ չկա այդ տարանջատումը, չպետք է փորձել այդ երկու իրականությունները հակադրության մեջ դնել, պետք է փորձել գտնել միջոցներ ու տարբերակներ, որ այդ երկու իրականությունները մեր կյանքում զուգահեռ զարգանան, որովհետեւ շատ հաճախ ասում ենք այս մարդը աշխարհիկ, այս մարդը հոգեվոր է։ Ես անկեղծ ասած չեմ հասկանում ինչ է աշխարհիկ մարդ ասվածը եւ ինչ է հոգեվոր մարդ ասվածը։ Քրիստոնեությունը որպես այդպիսին չի դնում այսպիսի զատում կամ բաժանում։ Քրիստոնեությունը ասում է մարդ եղիր։ Իսկ մարդ լինելու ամենակարևոր պայմանը Քրիստոսի օրինակն է եւ մենք շատ լավ գիտենք։ Ինչի ենք մենք անընդհատ հիշում աշխարհիկ գայթակղություններն ու փորձությունները, որpիսի մենք արդարացնենք մեր չարածը կամ մեր գործած սխալները։ Եվ իհարկե հասկանալի է, որ աշխարհը իդեալական չէ, հասկանալի է, որ աշխարհում ամեն բան այնպես չէ, ինչպես որ մենք կցանկանայինք, բայց նախ ինչու այդպես չէ, որովհետև մենք ինչ-որ բան այնպես չենք անում։ Եթե աշխարհում չարը շատ է, չարիքը շատ է, եթե աշխարհում փորձությունները շատ են, այդ ամեն ինչի մեջ յուրաքանչյուրս մեր մասնակցությունը ունի։ Մենք ինչ ենք անպայման, օրինակ շատ հաճախ ես էլ անդրադառնալով այս իրականությանը մարդկանց հաճախ առիթ եմ ունենում ասելու, որ բոլորս ապրում ենք այս աշխարհի մեջ եւ մեր խնդիրը աշխարհը մերժելը չէ, մեր խնդիրը աշխարհը փոխակերպելն է, մեր խնդիրը աշխարհը պայծառակերպելն է։ Յուրաքանչյուրիս առաքելությունը սա է։ Հետևաբար, երբ որ մենք ասում ենք աշխարհիկ կյանք եւ դա ասելով նկատի ունենք մեղավոր կյանքը եւ որը որ մենք պիտի ջնջենք ու այդպես էլ չենք կարող ջնջենք, ճանապարհներ ու միջոցները չենք գտնում, որպեսզի դա ջնջենք, մեզ ինչ է մնում անել, գուցե մենք սխալ ենք, գուցե մենք արհեստականորեն ենք թիրախավորում աշխարհը, որպեսզի մենք մեզ արդարացնենք, չէ՞ որ այսպես թե այնպես մենք ապրում ենք այս աշխարհի մեջ։ Հիմա այստեղ շատ ավելի կարևոր ուրիշ հարց է, մեր վերաբերմունք աշխարհին ինչպիսին պիտի լինի։ Եվ Քրիստոս իր օրինակով, իր պատգամներով մեզ տվեց ամենաճիշտ ճանապարհը աշխարհին նայելու, աշխարհին վերաբերվելու եւ աշխարհը պայծառակերպելու։ Մի շատ պարզ ճշմարտություն գոյություն ունի։ Աստված է ստեղծել այս աշխարհը։
եւ մենք չենք կարող այդ աշխարհը մերժել ասելով որ վատն է։ Եթե վատն է, ուրեմն մենք ենք աշխարհը այդպեսին դարձրել ու մենք ուղղակի ոչ թե սա պիտի խոստովանենք ու անցնենք առաջ, այլ մենք պիտի կարողանանք այն վատը, սխալը, որը կա այս աշխարհում, մեր ուժերի ներածին չափով փոխակերպել եւ սրբագրել։ Սա է մեր յուրաքանչյուրիս անելիքը։ Աստված ստեղծեց աշխարհը, տվեց մեզ մարդկանցս, որպեսզի մենք այդ աշխարհը աշխարհին տեր լինենք, մշակենք, պահպանենք, հոգ տանենք, բայց չարության պատճառով մենք Աստծուց խլեցինք այդ աշխարհը։ Ու մեր քրիստոնյայի առաքելությունը հենց սա է, յուրաքանչյուր մարդու առաքելությունը սա է։ Առավել եւս, եթե մարդը ինքը իրեն համարում է հավատացյալ ու քրիստոնյա, յուրաքանչյուրիս առաքելությունը սա է, աշխարհը վերադարձնել Աստծուն, այնինչ որ իրականում պատկանում է Աստծուն, վերադարձնել Աստծուն։ Հետևաբար հոգևոր կյանքի ամենակարևոր պայմանը, ինչը որ մենք անում ենք, դա երկրպագությունն է։ Մենք հավատում ենք, սիրում ենք, ծառայում ենք, երկրպագում ենք ճշմարիտ Աստծուն։ Բայց երկրպագությունը որպես այդպիսին եւ իր լայն իմաստով զուտ միայն կրոնական դրսևորում կամ կրոնական երևույթ չէ։ Լայն իմաստով երկրպագությունը արկա է մեր կյանքի բոլոր հանգրվաններում, անկախ նրանից մարդը հավատացյալ է կամ ոչ։ Օրինակ, ասենք, մարդը հայտնաբերում է իր համար այնպիսի բացարձակ արժեք կամ բարձրագույն արժեք, որին ինքը ծառայում է, որ ինքը երկրպագում է։ Դա այն արժեքն է հանուն, որի մարդը պատրաստ է եւ ապրելու եւ մեռնելու։ Եթե մարդը իր կյանքում հայտնաբերում է այսպիսի արժեք, ուրեմն սկսում է այդ մարդը երկրպագել այդ արժեքը, այսինքն ծառայել այդ արժեքին։ Պատրաստ լինելով նորից եմ ընդգծում, պատրաստ լինելով իր կյանքը տալու, ոչ միայն ապրելու, այլ նաև մեռնելու հանուն այդ արժեքի։ Մեր քրիստոնյաներիս համար այդ արժեքը, բացարձակ արժեքը, հենց ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս է, Աստված է, որին որ մենք երկրպագում ենք։ Երկրպագությունը դա միայն ֆիզիկական ժեստ չէ, որ մենք անում ենք։ Դրանով մեր խոնարհումը, մեր սերը, մեր վստահությունն ենք դրսևորում Աստծո նկատմամբ։ Այո, մենք ապրում ենք աշխարհիկ կյանքում, ու աշխարհը լի է գայթակղություններով, աշխարհը մեզ իր գլոբալիզմի դրսևորումներով բոլորովին հակառակ ուղղությամբ է մեր հայացքը շեղում։ Դժվար է որքան էլ որ հասկանալի է, դժվար է աշխարհի հասարակական այսօր գայթակղություններին ու փորձություններին դիմակայելը, բայց իրականում շատ կարևոր է, որ մենք փորձենք մեր մեջ յուրաքանչյուրս բացահայտենք այն արժեքը, ինչի համար մենք ոչ միայն պատրաստ ենք ապրելու, այլ նաև պատրաստ ենք մեռնելու։ Եվ եկեղեցու պատմությունը, մեր սրբերի օրինակը մեզ այդ լավագույն դասը տալիս է։ Ինչու այդքան մարդիկ նահատակվեցին, որտեղ բացահայտեցին Աստծուն, որովհետև հասկացան առանց Աստծո ապրելը իմաստ չունի, ուրեմն ավելավ է կյանքը տալ հանուն Աստծո եւ վերագտնել Աստծուն հավիտենապես։ Սա եթե որևէ անհավատ մարդու համար կարող է սա թվալ ինչ-որ ռոմանտիկ դրսևորում կամ ձևակերպում, բայց չէ որ աշխարհիկ մարդիկ էլ, ավելի ճիշտ անհավատ մարդիկ էլ այսպես են մտածում։ Չէ որ եթե մարդու համար Աստված չէ, մեկ ուրիշ արժեք ու անկախ նրանից մարդը ինչ հավատքի է կամ հավատք ունի կամ ոչ, յուրաքանչյուր մարդու համար կարող է լինել, ես չեմ ասում պարտադիր է, բայց կարող է լինել ինչ-որ արժեք, որը բացարձակ է իր համար եւ որի համար ինքը պատրաստ է մեռնելու։ Ուրեմն թող զարմանալի չթվա, որ բազմաթիվ սրբերի, սուրբ նահատակների օրինակը մեզ սա է բացահայտում, որ մարդկանց համար բացահայտվեց, իրենց կյանքում բացահայտվեց Աստված եւ իրենք պատրաստ եղան իրենց կյանքը տալու Աստծուն ծառայելով եւ իրենց հավատքն ու վստահությունը, սերը Աստծո նկատմամբ ամուր ու հաստատուն պահելու։ Ուրեմն հավատքը միայն պարզապես վստահություն չէ Աստծո նկատմամբ, հավատքը շատ հստակ ու կոնկրետ հանդիպում է Քրիստոսի հետ։ Ու այս առումով շատ կարևոր է, որ մենք մեր կյանքը չբաժանենք աշխարհիկի եւ հոգեվորի։ Տեսեք, նույնիսկ հավատացյալները, նույնիսկ քրիստոնյաները իրենց կյանքի ընթացքում իրենց իսկ սեփական առօրյան կամ կյանքը կարող են բաժանել աշխարհիկի եւ հոգեվորի։ Երբ որ ես եկեղեցում եմ, ես քրիստոնյա եմ։ Երբ որ ես աղոթում եմ, ես քրիստոնյա եմ։ Երբ որ
որևէ խնդիր, որևէ դժվարություն ունեմ կյանքում եւ կարիք ունեմ Աստծուն աղոթելու, ես քրիստոնյա եմ, որպեսզի Աստված իմ աղոթքը լսի։ Բայց առօրյա կենցաղավարության մեջ, առօրյա կյանքում մենք շատ հաճախ կարող ենք մոռանալ, դե աշխարհիկ հոգսեր են, տունը մաքրելու խնդիրը կա, ճաշ եփելու խնդիրը կա, երեխաների հոգսը տանելու խնդիրը կա։ Մեզ թվում է, թե այս ամեն աշխարհիկ հոգսերն ու առօրյա մեր կյանքը մեր կյանքում Աստված տեղ չունի։ Իրականում Աստված միշտ մեր կողքին է։ Եվ Աստված միշտ պետք է որ մեզ ուղեկից լինի, պարզապես մենք պիտի թույլ տանք, որպեսզի դա լինի։ Կամ մենք գալիս ենք եկեղեցի, պատարագին ենք մասնակցում, այդ 2 ժամը մենք հավատացյալ ենք։ Եկեղեցուց դուրս ենք գալիս, մենք վերադառնում ենք մեր առօրյա կյանքին ու կենցաղին, մենք մոռանում ենք, որ մենք քրիստոնյա ենք։ Այսինքն աշխարհիկի ու հոգևորի այս բաժանումը այնքան արհեստական է ու շատ հաճախ նույնիսկ շատ վտանգավոր։ Աշխարհը ոչ թե երբ որ ասում ենք քրիստոնեության մեջ պետք է աշխարհը մերժել, մենք նկատի չունենք կյանքը, բնությունը, կենթանական աշխարհը, այն ամենը ինչով որ մենք շրջապատված ենք։ Մենք նկատի ունենք մեղքերը, մենք նկատի ունենք գայթակղությունները, չարությունը, որ կա այս աշխարհում, որի հեղինակները մենք ենք, ոչ թե Աստված։ Եվ նույնիսկ շատ հաճախ ոչ էլ սատանան, նույնիսկ մենք ենք մեղավոր, որտեղ շատ հաճախ նույնիսկ մենք այդ չարիքը, գայթակղությունները, փորձությունները, մեղքը գցում ենք սատանայի վրա, իբր թե մենք ոչինչ չենք արել կամ որևէ կերպ կապ չունենք դրա հետ։ Բայց այս այն ինչ որ այսօր տեղի ունենում մեր շուրջը, թե չարը, թե բարին, թե լավը, թե վատը, դրա հեղինակները մենք ենք։ Հետևաբար հարստականորեն աշխարհը բաժանել աշխարհիկի ու հոգևորի, նախ պետք է հասկանալ դրանից առաջ աշխարհ ասելով մենք ինչ ենք հասկանում։ Այո, ես սիրում եմ այս աշխարհը։ Սիրում եմ այն ամենը, ինչով ես շրջապատված եմ։ Մեր քաղաքը, մեր շենքերը, մարդիկ, ես չեմ կարող սա մերժել, որովհետև հենց այստեղ է, այս աշխարհի մեջ է դրսևորվում քրիստոնեությունը։ Այստեղ է դրսևորում սերը, հոգատարությունը, խնամքը մեկս մյուսի նկատմամբ։ Այո, ես չեմ սիրում այդ գայթակղություններն ու փորձությունները, որոնք կարող են լինել։ Բայց դրանք ուղղակի չսիրելուց զատ պետքա փորձել, վերացնել կամ շտկել այն չարիքը, որը կա յուրաքանչյուրիս կյանքում։ Եվ մենք պիտի կարողանանք այս աշխարհը ընկալել մի միջավայր, որտեղ գործում է Աստված, որտեղ միշտ ներկա է Աստված։ Եթե մենք իրականում ունենք հավատքը, քաջությունը Աստծուն տեսնելու կյանքում, եւ անհավատի համար այս աշխարհը իրականություններով լի մի վայր է, որտեղ մարդը պարզապես շրջապատված է ինչ որ իրերով, ինչ որ երևույթներով, ինչ որ process-ներ են տեղի ունենում մեր շուրջը, բայց շատ հաճախ մեր հավատացյալներիս համար այս իրերն ու երևույթները ուղղակի պարզապես process-ներ են, որոնց խորությունը եւ դրանցից այն կողմ եղած իրականությունը պիտի կարողանալ տեսնել։ Տեսեք, մեկ բան է դիտարկել աշխարհը մեր շուրջը, մենք շրջապատված ենք այն ամենով, ինչ որ կա աշխարհում, սա սովորաբար այդ ճակերտավոր աշխարհիկ պատկերացումն է, աշխարհի ընկալման, որտեղ որ մենք ընդամենը մի օղակ ենք եւ շրջապատված ենք ինչ որ շենքերով, իրադարձություններով, դեպքերով, մարդկանցով եւ այլն։ Եվ սրան զուգահեռ կա հավատացյալի մոտեցումը, աշխարհը մեր մեջ տեսնել, ոչ թե մեր շուրջը, այլ տեսնել աշխարհը մեր մեջ, որտեղ յուրաքանչյուր մարդ իր ամբողջ ներաշխարհով եւ էյությամբ այո կրում է ամբողջ աշխարհի իր մեջ։ Այս դեպքում է, որ մենք պատասխանատվություն ենք վերցնում աշխարհի եւ կյանքի հանդեպ։ Այս դեպքում է, որ այդ պատասխանատվությունը իմաստ ունի, այլապես եթե մենք տեսնում ենք իրերը, երևույթները, աշխարհը, մեր շուրջը, մեզանից դուրս որպես իրականություն եւ ինչ որ այնտեղ տեղի ունենում, դա ընդամենը մեր կողքին տեղի ունեցող իրադարձություններն ու իրավիճակներ են եւ հետեւաբար մենք պատասխանատվություն չենք կրում։ Սրան հակառակ հավատացյալի հայացքը բոլորովին այլ է։ Որովհետև եթե մենք աշխարհը տեսնում ենք մեր մեջ, միայն այս դեպքում հնարավոր է, որ մենք մեր շուրջը տեղի ունեցող իրադարձություններն ու իրավիճակները ոչ թե դատել արտաքին դրսևորումներով միայն, այլ տեսնել դրանց խորքը, դրանց բովանդակությունը, որպեսզի կարողանալ այնտեղ ինչ-որ բան շտկել։
յուրաքանչյուրս պատասխանատու ենք մեկս մյուսի նկատմամբ։ Այսօր մեր կյանքը այնպիսին է դարձել, որ անընդհատ չարություն, ատելություն, մեկը մյուսի նկատմամբ ունեցած այսպես դժգոհություն ու մարդիկ չգիտեն թե ում ինչպես վիրավորի, ինչպես կարող եմ ավելի վիրավորել, որ դիմացինին ավելի շատ խոցեմ։ Կարծեք թե այս տպավորություն է այսօր։ Իրական աշխարհում այս մոտեցումները արժեք չունեն։ Իրական աշխարհը շատ ավելի հրաշալի է։ Սոցցանցերից այն կողմ կա այն իրական աշխարհը, որտեղ որ մենք ապրում ենք։ Հենց այստեղ մենք պիտի բացահայտենք արժեքներ, որոնց համար եւ արժի ապրել, եւ արժի մեռնել։ Իսկ մենք այսօր ավելի հաճախ փորձում ենք ստեղծել այնպիսի իրականություն, այնպիսի միջավայր, որտեղ որ ամեն ինչ մեր շուրջն է պտտվում։ Մենք սիրում ենք ուշադրության կենտրոնում լինել, սիրում ենք լայքեր հավաքել, սիրում ենք որ մեր մասին խոսեն, բայց մենք չենք սիրում, որ ամբողջ այս աշխարհը մենք մեր մեջ կրենք եւ պատասխանատվություն վերցնենք։ Սա է այն իրական կյանքը, որից փախչել չենք կարող։ Սա է միակ ճանապարհը այդ գայթակղությունները, այդ փորձությունները հաղթահարելու։ Այսօր ամեն ինչ թողել ենք մենք, ամեն մեկս մեր գործը թողել ենք, զբաղվում ենք ընդհանրապես նրանով, թե ով է ճիշտ, ով է սխալ։ Ինչու այս մարդը այսպես խոսեց, ինչու մյուսը այնպես խոսեց։ Մեր խնդիրը, մեր գործը իրականության մեջ ճիշտ կատարելն է։ Ամեն մեկս մեր պարտականության մեջ պարտաճանաչ լինելն ու ազնիվ լինելն է։ Եթե ուզում ենք աշխարհը փոխակերպվի, եթե մենք այդ աշխարհը մեր մեջ չենք կրում, բնականաբար մեր կյանքը ընդհանրապես սոցցանցերում է, սկսվում եւ այնտեղ էլ շարունակվում եւ այնտեղ էլ ամփոփվում։ Որովհետեւ մենք չունենք այդքան պատասխանատվություն, ազնվություն գոնե մեր սեփական անձի նկատմամբ մի փոքր այդ սոցցանցերից այն կողմ նայելու։ Չէ՞ որ այս աշխարհը Աստված ստեղծեց, տվեց ամեն մեկիս, ամեն մեկս պատասխանատու ենք այս աշխարհի համար։ Մենք ուզում ենք ապրել, ուզում ենք երջանիկ լինել, ուզում ենք ապահով լինել, ուզում ենք բարեկեցիկ կյանքով ապրել։ Բայց մենք այդ աշխարհի համար պատասխանատվություն չենք ուզում վերցնել։ Հետևաբար այսօր այս աշխարհը ոչ թե կարիք ունի նրան, որ մենք ձևակերպենք աշխարհը վատն է, գայթակղություններ, փորձություններ, եւ մենք փակվենք ընդամենը մեր սոցցանցերում եւ այնտեղից դուրս չգանք, այլ ընդհակառակը այս աշխարհը խնամքի ու հոգացության կարիք ունի։ Այս աշխարհը մարդու կարիք ունի։ Մարդ, որը ապրում է իրականության մեջ, ոչ թե վիրտուալ կյանքում։ Եվ հետևաբար եկեղեցին այս առումով ամենահրաշալի օրինակն է, որովհետև եկեղեցու անդամ որպես այդպիսին չեն ծնվում, եկեղեցու անդամ դառնում են։ Եվ եկեղեցին համախմբում է բոլորիս, սովորեցնելով, որ այստեղ մեխանիկորեն ոչ մի բան, մեխանիկորեն արված ոչ մի բան արժեք չունի։ Եկեղեցում յուրաքանչյուրս եւ իրավունքներ ունենք, եկեղեցում յուրաքանչյուրս եւ պարտականություններ ունենք եւ պատասխանատվություն ունենք։ Եթե ես եկեղեցու անդամ եմ, եթե ես քրիստոնյա եմ, ունեմ պատասխանատվություն եւ ունեմ առաքելություն իմ ծառայությունը իրականացնելու։ Այստեղ կարևոր չի եսը, այստեղ կարևորը մենք ենք, որտեվ եկեղեցում մարդու եսը չէ որ ընդգծվում եւ կարևորվում է, այլ այն համախումբը մարդկանց, ովքեր որ համախմբվել են Աստծո անվան շուրջ։ Եվ մենք կարևոր պայման է, որպեսզի այդ եկեղեցին եկեղեցի դառնա եւ եկեղեցի լինի, որ մենք մեկս մյուսի համար հոգ տանենք, այլապես եկեղեցուց ոչինչ չի մնա։ Եվ մեր եկեղեցին դարեր շարունակ ապրել, գոյատևում է, պայքարում է, ծաղկում է հենց սրա շնորհիվ։ Այո, եւ այն պատճառով, եւ որ Աստված ամենազոր է, ամենակարող է, բայց նաեւ մեր ջանքերն են կարևոր, որ մենք համախմբվում ենք մեկս մյուսին կարեկից լինելու, մեկս մյուսին հոգ տանելու։ Մենք այսօր ուղակի շատ հետաքրքիր դիտարկում վերջերս ես ունեցա այն իմաստով, որ հիշում եք ավետարանական այդ խոսքը, որ ասում է քո աչքի գերանը չես տեսնում, դիմացինի աչքի շուղն ես տեսնում։ Բայց շատ հաճախ ստացվում է այնպես, որ մենք
դիմացինի կարիքը չենք տեսնում, արդարանալով, որ մեր աչքի մեջ գերան կա, մենք ինչպես տեսնենք։ Բայց այդ նույն գերանը չի խանգարում, որ մենք դիմացինի աչքի մեջի շուղը տեսնենք։ Այստեղ է այդ անարդարությունը, այստեղ է արհեստական մոտեցումը խնդիրներին ու դժվարություններին, որ մենք այսօր ունենք կյանքում։ Ուստի այս առումով եկեղեցին զարմանալի հասարակություն է։ Եկեղեցու հավատացյալները զարմանալի են նրանով, որ միակ հասարակությունը, որտեղ չեն ծնվում, այլ այդ հասարակության անդամ դառնում են։ Եվ եկեղեցին այն հասարակությունն է, այն տարածքն է, որը իր մեջ ամփոփում է ամբողջ աշխարհը։ Աշխարհի նկատմամբ պատասխանատվությունը, սերը արժևորվում եւ իմաստավորվում են, որովհետեւ այստեղ կարևորվում է մարդը, ոչ թե որպես սպառող, այլ որպես զոհաբերվող։ Հետևաբար, եթե մենք մեր կյանքի ընթացքը առաջնորդում ենք աստվածային ճշմարտություններով, եթե մենք այս աշխարհի մեջ փնտրում ենք հոգևորն ու մեր ինչպես ծառայեցնել մեր կարողությունները, մեր շնորհները Աստծո փառքին, եթե մեզ այս հարցերն են հետաքրքրում, առաջին ու ամենակարևոր բանը ոչ թե պետք է զատել իրարից։ Մենք ամեն ինչ սիրում ենք բաժանել, զատել մեզ թվում է թե այդպես ավելի հեշտ է։ Ընդհակառակը զատելով, բաժանելով շատ հաճախ մենք բարդացնում ենք ամեն ինչ։ Հոգևոր եւ աշխարհիկ կյանքը իրարից զատելով մենք ոչ միտեղ չենք հասնի։ Ընդհակառակը աշխարհը պետք է դրսևորվի մեր հոգևոր կյանքում։ Աշխարհը պիտի պայծառակերպվի մեր արժանի հոգևոր ընթացքով, Աստծուն ծառայելով, Աստծուն երկրպագելով։ Աշխարհը իմաստավորվում է, եթե մենք այդ աշխարհի մեջ արժեքներ ենք տեսնում, եթե նույնիսկ չենք տեսնում արժեքներ ենք ստեղծում եւ դառնում են այդ արժեքները մեզ համար ծառայության աղբյուր եւ գրավական։ Սա է հոգեվոր կյանքի ամենակարևոր պայմանը։ Թե չէ ասել, որ այսօրվա աշխարհը այնպեսին է, ես չեմ կարող լինել լավ քրիստոնյա, սա ամենամեծ սուտն է։ Ընդհակառակը հենց այս աշխարհի մեջ, այս գայթակղություններով, այս փորձություններով պետք է լինել քրիստոնյա։ Այսպես իհարկե ավելի դժվար է, բայց այսպես շատ ավելի արժանի ճանապարհ է յուրաքանչյուրիս համար։ Ի վերջո, աշխարհը պետք է վերադարձնել Աստծուն։ Սա մեր առաքելությունն է։ Բայց այդ անելու համար մենք շատ կարևոր է, որ մեր մեջ բացահայտենք այն արժեքը, ինչի համար մենք պատրաստ ենք ծառայելու։ Բացահայտենք այն արժեքային համակարգը, որը մեզ կտա հնարավորություն Աստծուն մեր կյանքում բացահայտելու, մեզ կտա հնարավորություն եւ ապրելու, եւ նաեւ պատրաստակամություն մեռնելու, հանուն շատ ավելի բարձր արժեքների։ Հետևաբար թող այս աշխարհը, մանավանդ որ հիմա բոլորս էլ հասկանում ու տեսնում ենք, բավականին խռովված, շատ խնդիրներ, փորձություններ, հիվանդություններ, բոլորս էլ կարծեք թե անհանգիստ ենք, մտահոգ ենք, շատ կարևոր է, որ այս ամեն ինչի մեջ մենք կարողանանք յուրաքանչյուրս մեր պատասխանատվության չափը որոշել, որքանով պատրաստ ենք այս աշխարհը իր բոլոր փորձություններով, իր համավարակով, իր դժվարություններով կապ չունի այսօրվա աշխարհը մեր մեջ կրելու, որտեղ իրականում այս աշխարհը արժե որ պայծառակերպվի եւ փոխակերպվի։ Եթե չարժի, ուրեմն ինչի ենք մենք երջանկություն փնտրում, որտեղ ենք այդ երջանկությունը տեսնելու, որտեղ ենք այդ դրախտը կառուցելու, որտեղ ենք մեր երեխաների ապագան տեսնելու։ Սա ամենակարևոր հարցերն են գուցե, որ այս պարագային պետք է յուրաքանչյուրս մեր առջև տնենք։ Ուրեմն նաև աղոթենք բոլոր հիվանդների համար, աղոթենք մեկս մյուսի համար, անտարբեր չլինենք մեկս մյուսի կարիքներին ու ցավին։ Եվ թող Աստված այս ճանապարհին իրականում լուսավորի յուրաքանչյուրիս միտքն ու սիրտը, որպեսզի մենք կարողանանք Աստծուն տեսնել, Աստծուն լսել եւ Աստծուն ծառայել մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Հիմա եթե թույլ կտաք, մենք փորձենք նաեւ այս ընթացքում մեզ ուղված հարցերին անդրադառնալ։ Առաջին հարցը, որ հետևորդներ ուղարկել են մեզ, ինչ է նշանակում ամեն։ Ամեն թարգմանաբար նշանակում է թող լինի, համաձայն է։ Իսկ երբ որ մենք որևէ աղոթք ենք բարձրացնում առ Աստված,
մյուս մարդիկ կամ աղոթքի վերջում ասում ենք ամեն, հաստատելու, որ այն ինչ որ ես ասեցի, թող լինի, համաձայն եմ, այո, սա է նշանակում ամեն։ Մահանալուց հետո հոգին անմիջապես դրախտ կամ դժոխք է գնում, ինչպես է ասվում։ Նայեք, մենք այս մասին բազմաթիվ անգամ առիթ ունեցել ենք խոսելու։ Մահացածի հոգին այս պահին ոչ դրախտ է գնում եւ ոչ էլ դժոխք, որտեղ դրախտի դռները փակվեցին Ադամի Եվայի մեղանչումից հետո, ինչպես որ Սուրբ Գիրքն է ասում, Աստված փակեց դրախտի դռները, որպեսզի այնտեղ մարդ չմտնի, իսկ դժոխքը քանդվեց, ավերվեց Քրիստոսի հարությամբ։ Քրիստոսի չափ դժոխք քանդեց եւ ավերեց դժոխքը։ Դրախտն ու դժոխքը որպես այդպիսին պիտի լինեն երկրորդ գալուստից հետո։ Վերջին դատաստանը կլինի, երբ որ կլինի նախ մեռելների համընդհանուր հարություն, հետո վերջին դատաստան, որից հետո արդեն դրախտ եւ դժոխք։ Հիմա հոգիները երկնային կայանում սպասում են երկրորդ գալստյանը։ Հիմա հատուկ այդպիսի բաժանումներ բաժանում դրախտի եւ դժոխքի գոյություն չունի։ Մարդիկ ինչպես տարբերեն մոլորեցնողներին, հիմա շատ մարդիկ Տեր Հիսուսի անունից են խոսում։ Գիտեք, բնականաբար այսօր Հայաստանում շատ աղանդավորներ կան, որոնք այո խոսում են Հիսուսի անունից, որոնք հայտարարում են, թե իրենք նույն Հիսուսին են քարոզում, հայտարարում են, որ նույն ավետարանն են քարոզում։ Պարզապես շատ ուղիղ եւ պարզ տարբերակ կա։ Ամուր մնացեք մեր եկեղեցիներում։ Հետևորդը եղեք մեր եկեղեցիների։ Եթե որևէ հոգևոր հարց ունեք, եթե որևէ հոգևոր կարիք ունեք, դիմեք հոգևորականներին եւ ոչ թե ամեն պատահական մարդու։ Ցավոք սրտի այսօր նման օրինակներ մենք հաճախ տեսնում ենք, երբ որ մարդիկ ինչ որ հոգևոր հարցեր, հոգևոր կյանքի հետ կապված, Աստվածաշնչի հետ կապված հարցեր, եկեղեցու հետ կապված հարցեր ունեն ու ասենք այդ հարցերի պատասխանները լսում են հարևաններից կամ բարեկամների ծանոթներից, երբ որ օրինակ շատ հաճախ նույնիսկ ես եմ լսում, որ մարդիկ ինձ ասում են, այսինչ մարդը, որը շատ հոգևոր գիտելիքներ ունի, այսպիսի բան է ասել։ Գիտեք, մենք չգիտենք այդ աղբյուրը որտեղից է։ Ամենազգուշանալու, ապահով լինելու ամենաճիշտ եւ ուղիղ ու պարզ ճանապարհը, եթե որևէ հարց ունեք կամ լսել եք ինչ-որ թեմայի, որևէ աստվածաշնչային թեմայի հետ կապված ինչ-որ մի բան, փորձեք ճշտել հոգևորականներից։ Եվ փառք Աստծո, այսօր մենք ունենք այդ հնարավորությունը եւ այսպիսի ուղիղ եթերներ, որ շատ հոգևորականներ իրականացնում են, եւ գիտեք, որ Արարատյան հայրապետական թեմում գործում է Քահանա Գետեյեմ կայքը, որտեղ ամեն օր բազմաթիվ մարդիկ իրենց հարցերն են ուղղում։ Մենք փորձում ենք սիրով մեր համեստ կարողությունների շրջանակներում այդ հարցերին անդրադառնալ ու պատասխանել։ Այսինքն փառք Աստծո, կան այդ հնարավորությունները ամեն վարքյան ինչ որ հոգևորականի թեկուզ եւ սոցցանցերով, գիտեք, որ շատ հոգևորականներ կան սոցցանցերում, կարող եք ձեր հարցերը այս ճանապարհով նաեւ ուղղել։ Այսինքն շատ կարեւոր է, որ մենք ճշմարիտ աղբյուրից ստանանք մեր հարցի պատասխանները։ Կրոնական կազմակերպություններում, աղանդներում, այսպես թակարդ ընկած մարդիկ, մեր հայրենակիցները ճիշտ նույն հարցերը ունեին, պարզապես նրանց հարցերին տրվել են սխալ պատասխաններ եւ մարդիկ դարձել են աղանդավորներ։ Բայց իրանք նույն հոգեվոր հարցերն ունեն, ինչ որ որևէ մեկը, որ կարող է իր կյանքի ընթացքում ունենալ։ Հետեւաբար այստեղ շատ կարեւոր է ոչ հարցը ինչպես է ձևակերպել, այլ կարևոր է թե այդ հարցում ես տալիս։ Ինչ է նշանակում Ծննդոց գրքի 6-րդ գլխի հետևյալ հատված Աստծո որդիները տեսնելով, որ մարդկանց դստրերը գեղեցիկ են, նրանցից իրենց համար կին առան։ Աստծո որդիները Աբելի սերունդներ, Գենովքի սերունդներ, իսկ մարդկանց դստրերը Կայենի սերունդներ։ Աստծո կողմից կար հրահանգ, որ Կայենի սերնդի հետ որևէ առնչություն չունենալ։ Եվ բայց մարդիկ անզգամ գտնվեցին Աստծո խոսքը անտեսելով ամուսնացան Կայենի սերնդի դստրերի հետ, ինչի համար եւ այստեղ վկայություն կա։
Ինչ է նշանակում աշխարհը կրել մեր ներսում։ Կարծում եմ ես այս ամբողջ ընթացքում հենց սրա մասին խոսելով փորձեցի ավելի մանրամասը անդրադառնալ, բայց եթե հստակ ու կոնկրետ ասեմ, պատասխանատվություն վերցնել։ Այն ամենի համար, ինչ որ տեղի ունի մեր շուրջը, սա է նշանակում աշխարհը կրել մեր ներսում։ Կարծեք թե այսքանով հարցերը վերջացան, ոնց որ թե հարցեր չունենք, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ մեզ հետևելու եւ նաեւ ձեր հարցերը մեզ ուղղելու համար։ Թող Աստված օրհնի ու պահապան լինի ամենքիդ։